Հայաստան Վրաստան տարածքային համագործակցության ծրագիրը մշակվել է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ Վրաստանի տարածքային զարգացման եւ ենթակառուցվածքների նախարարությունների համատեղ ջանքերով Արևելյան գործընկերության տարածքային համագործակցության աջակցության ծրագրի տրամադրած խորհրդատվության արդյունքում։ Տարածքային համագործակցության ծրագրի նկատմամբ երկու մասնակից պետությունների Հայաստանի եւ Վրաստանի տեղական համայնքների սեփականության զգացումն ապահովելու նպատակով հայ եւ վրացի գործընկերները ստեղծել են համատեղ գործառնական ծրագիրը մշակող աշխատանքային խումբ։ Ծրագրում ներառված են Հայաստանի եւ Վրաստանի սահմանամերջ շրջանների սոցիալական, տնտեսական եւ բնապահպանական զարգացման նկարագրությունը, տարածքային համագործակցության ռազմավարությունը եւ գործառնական նպատակները։ Հայաստան-Վրաստան տարածքային համագործակցության ծրագրի մեջ կարող են ներառվել հայ-վրացական սահմանի 225 կիլոմետր երկայնքով տեղակայված շրջանները։ Երկու կողմանի տնտեսական համագործակցությունը մինչեւ այժմ հիմնականում կենտրոնացված է եղել էներգետիկայի եւ տրանսպորտի ոլորտների վրա։ Երկու պետությունների տեղական ինքնակառավարման համակարգերի կառուցվածքը էապես տարբեր է։ Հայաստանի տեղական համայնքները Վրաստանի Քվեմոքարտլի եւ Սամխե Ջավախեթի համայնքների համեմատ տարածքով եւ բնակչության թվով ավելի մեծ են։ Հանրային մարմինները, պետական կազմակերպությունները, մարզային եւ տեղական իշխանությունները, հանրային շահին միտված ծրագրեր իրականացնող հասարակական կազմակերպությունները կարող են դառնալ տարածքային համագործակցության ծրագրերի շահառուներ։ Простой народ должен ожидать от этого сотрудничества улучшения условий жизни во всех тех проявлениях деятельности, которыми он занимается в регионах. Мы были во всех марсах Республики Армения, которые сотрудничают с Грузией. Мы видели, что люди очень заинтересованы, они и знают проблемы регионов, и они очень заинтересованы получить дополнительное финансирование. Կարևորը ծրագրի ֆինանսական ռեսուրսը չէ, այլ այն ունակությունները, որ կձևավորվեն հայ-վրացական համայնքների, հայ-վրացական քաղաքացիական հասարակության կազմակերպությունների, հայ-վրացական շրջանների միջև, եւ այս ձևավորված ունակությունները հնարավոր կդարձնեն հետագայում մասնակից լինելու Եվրոմիության հովանու ներքո իրականացվող շատ ավելի խոշոր ծրագրերի եւ հասանելի կդարձնեն Եվրոմիության որոշակի ֆոնդեր մեր երկրի համար։ Ֆինանսավորման համար ընտրված ծրագրերին տրամադրվող դրամաշնորները պետք է կազմեն ընդհանուր թույլատրելի ծախսերի 90%-ը եւ պետք է համաֆինանսավորվեն Եվրոպական միության բյուջեից կամ Եվրոպական զարգացման հիմնադրամից։ Դրամաշնորների նվազագույն բյուջեն կարող է կազմել 20,000, իսկ առավելագույնը 250,000 եվրո։ Ֆինանսիրովանյա ռազնայա պո կոլիչեստվու ժիտելեյ приграничных регионов, но так совпадает, что Армения, Грузия и Грузия-Азербайджан финансируются в одинаковом объеме, каждая по 1 350 000. И программы Украина-Беларусь и Украина-Молдова также финансируются в одинаковом объеме, но здесь уже мы имеем 3 300 000. Общие проблемы очень много на приграничье между Арменией и Грузией. В первую очередь это, скажем, угроза ухудшения окружающей среды. Мы рассчитываем, что будет около 20 совместных проектов общим объемом 1 350 000 евро. И, как сегодня не раз было сказано, и, наверное, еще будет сказано, деньги небольшие, но они как раз для начала оптимальные. Արևելյան գործընկերության միջշրջանային համագործակցություն ծրագրի շրջանակներում տեղի ունեցավ նաև առանձին հանդիպում Հայաստանի և Վրաստանի աշխատանքային խմբերի միջև։ Քննարկվեցին երկու երկրների միջտարածային տարածաշրջանների միջև համագործակցության առնչվող հարցեր։ Հարցերի գերակշիռ մասը վերաբերում էին տարածաշրջանների սոցիալ-տնտեսական զարգացմանը, զբոսաշրջության, միջէթնիկական հարաբերությունների զարգացմանը, սպորտի և մշակույթի միջոցով։ Уже всё подготовлено для того, что Грузия и Армения начали совместное финансирование проекта. Уже будет объявлен конкурс, и неправительственные организации, местные муниципалитеты будут возможно, что занести конкретные проекты и будут финансироваться конкретные проекты. Сотрудничество это совместные будут проекты, в котором будут участвовать и грузинская сторона, и армянская сторона. Միջպետական համագործակցության շրջանակում հայտարարված մեծ խնդիրները պիտի ունենան կոնկրետ իրացումներ։ Մեր համայնքները, իդեպ նաև վրացական համայնքներ, իդեպ նաև մյուս երկրների մասնակիցները դերևս չունեն բավարար ունակություններ այդպիսի համատեղ ծրագրեր կազմելու։ Պիտի օգնեն մեր համայնքներին, մեր քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին, ինչպես նաև վրացական բնականաբար նախաձեռնելու եւ ներկայացնելու նման ծրագրեր, որովհետեւ ես կրկնում եմ, որ սա առաջին փորձն է, քիչ թե շատ սիստեմատիկ նման ծրագրեր անելու։
Այս հանդիպումների նպատակն է ծանոթանալ հարևան շրջաններում գործող կազմակերպությունների գործունեությանը և մշակել համատեղ նախնական ծրագրեր, որոնք հետագայում պետք է վերածվեն հաստատուն ծրագրերի և հավանության դեպքում ֆինանսավորվեն և իրականացվեն արևելյան գործընկերության պետությունների տարածաշրջանային համագործակցության ծրագրի շրջանակներում։ Արամ Գրիգորյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր, Թբիլիսի։